մարտկյուղում տեղի ունեցածի հետ կապված ես այն ինչ որ ասել եմ այդ տեսանյութում որի մասին հիշատակեց նաև Ժաննան ցavոկ սրտի հարաբարական որևէ մեկնաբանություն կամ բացատրություն չի ելել բացառությամբ այդ Թումանյանի տարածաշրջանի քնչական բաժնի պետի որը հայտարում եմ, որ ոչ մի բողոք քաղաքացիներ չեն կստացել։ Սա ուղղակի հայտարարություն է, որ, որ ուրեմն հերթական անգամ այդ անպատասխանատու մոդելը, որ քաղաք քաղաքացնի կողմից բողոք չկա, դրա համար քննություն չեն իրականացնում։ Այն դեպքում, երբ որ Արդեն իսկ ահազանգը եւ մենք դրա հիմնանվելով իհարկե արդեն գրույցներ ուղարկել են գլխավոր տվյալների հասություն հաճուխնչական ծառայություն որ քննություն իրականաց, բայց եկեք մի բան հասկանանք քաղաքացիներ որոնք կասկածում էին ապոռինի անտարա նյութ հա ցարկտրելու մեջ նրանք հետապնդման արդյունքում կամ հետևանքով, ուրեմն մահանում ավտովթարից։ Դուք ես ասել եմ եւ հիմա այլ ասում։ Ցանկացած նույնիսկ ավտովթարի ժամանակ, երբ որ մահացության դեպք է կամ, կամ բնական վնասվածքներ, անպայման հայտնվում է քրեական գործ։ Հիմա ոստիկանների մասնակցության պատեգումն էլ չի, կամ որ գործը ուսն է հետևանքով։ Մարտիկ են ասել, ո՞նց կարող է քրեական գործ չառուջվել։ Ընթակարակը քրեական հետապնդումները գնում են քախախասների նկատմամբ, որոնց ոստիկանության մեխանան հա այրելին ասենք։ Լավ, ենթադրենք դուք գտնուիք դա դեռ իհարկե քննության պետք է պարսվի այդ բոլոր հանգամանքները, չէ՞։ Բայց դուք զանգվածային, ես էլ էի ուզում եմ մի կարևոր հանգամանք նսի քնտրին անդադարնա, որի մասին հիշատակեցի չաննա։ Այսպիսի, ուրեմն Ահա բեկչական գործողություններ, երբ որ երեխաները են ապեն ահաբեկվում։ Օբչունի գարադոկում թե մարսկյում։ Երեխաները ահաբեկվացেন, հասկանում եք։ Երեխաները վախեցած են։ Սա անպատկերացնելի է։ Ահա թե ինչու է այդպես, իհարկե քաղաքական իշխանությունը պետք է այս հարցի պատասխանը Մենք չենք կարող ենթ, մենք չենք կարող բավարարվել ենթադրություններով, թե ինչ-ի՞ն պատճառներ կամ ինչ-ի՞ն հանգամանքներ, չնայած նույնիսկ եթե որևէ պատճառը կամ հիմնա, ուրեմն հիմնավորումներ եւ այլն, դրանք որևիցե՞ղ չեն կարող կներեք այդ բարոկտավորությունը արտահարասնել այն բնութչիները, որ իրականում ասում է ոստիկանության կողմից քաղաքացիների նկատմամբ։ Եվ ընդհանրապես տարիներ շառունակ մենք դա այդ խնդրին ա դադարցնենք։ Ապորինի մեթոդներով միջոցներով հանցագործությունները չեն դասեցվում դրանք նույն հանցագործություններն են ինչպես ասենք քաղաքացիների հանդեպ, հա, քրեական գործին հասում ենք հանցավոր գործողությունի համար նույն այի հանցավոր գործողությունների բացահայտման ուղղությամբ ոստիկանության ապօրինի գործողությունն ուպես քրեական հետապնդման ենթակա են։ Եվ այս առումով իհարկե շատ տեղին է հիշել հիշեցնել որ ամբածելիություն հասկացողությունը չի հաղթահարված։ Եթե որ դու չես կարողանում պատշաճ իրավական գնահատական տալ հեղափոխությունից առաջ տեղի ունեցած այդ բոլոր մեր կողմից հաշտակած, քիչ առաջ անանելի հաշտակես դեպքերով ը քործերի քննության, հա, այն մարդկանց, որոնք մասնակից են եղել, դա ի՞նչ է նշանակում դատարանի շենքում բর্ণության ընտրել կալանավորված անձանց հա մեհատերիալների եւ չհայտնաբերել թե ով է կատարել կամ պատասխանատվություն չընտրել այս ամպ, սա այն ժամանակերի անпадջելի անпадջելության ցայտուն ցուցանիշ է ամպաջելի, ե, եւ հեղապությունից հետո քրեական, ուրեմն հետապնդումը չավարտելը քննություն չիրականացնելը իրավական գնահատական չտալը նիպեշ հանդիպումն է անպայժելի համدرսեւորում։ Եվ ես առումով ուզում եմ դիշատակել որ Թավշահի հրափողության հենց այդ օրերին հիմնական միտքը ոչ բռնի քաղաքացիական անհնազանդության ակցիաներն էին։ Ես սա շատ կարևոր ներ ձերբերում էր Հայաստանի Հանրապետությանը։ Սա ի հիմնական մեսիջը օգերծ որ բռնությամբ չպետք է հարցերը լուծվեն նույնիսկ քաղաքական բնույթի։ Իհեսնեն որ մեկ շաբաթվա ընթացքում ոստիկանության ուժերի կողմից 1200 մարդ է բերման ենթարկվել այդ հեղապողության օրերին։ Էլ չհաշտակում ենթադրենք Բաղրայան Պողոտային հատուկ միջոցների կիրառումը, որի հետևանքով 54 քաղաքացիներ վիրավորվել են, չէ՞։ Եթե այդ դեպքերով էլ ոչ մի պատասխանատվություն չկա։ Եվ հիմա ես արդյոք չպետք է մտածեմ, որ այդ անպատժելիությունը որը շահোনակում էին գործերի վրա որոնք կատարվել էին մինչև 18 թվականը եւ այդ 2018 թվականի ապրիլ-մայիսին դրանց դրամաբանական շահোনակությունը հանդեսանում արդեն <th>հավշահեղապողությունս հետո այս հանցավոր գործողությունների հա անպատճրելությունը այսինքն եթե դու պատասխանատվության չես ընդառկում բռնություն կատարողների քաղաքացիների նկատմամբ ապա ակամա դու ոչ մենք պատասխանատու ենք այլ նաև դարձeste խարախում ես հետագա բռնությունն է եւ ես առումով որովես է քաղաքական հիմնավորում պատճառաբանություն տեղին չէ ավելին եթե դու նույնիսկ ասում ես որ այնտպիսի քաղաքական անդիմություն ունեմ որը խաթարում է եւ այլ եւը մի խաթարվի յոշառնակի քոoverline փոխումները դու մտնոլորթը փոխի բայց դուս է գալիս որ մտնոլորթը շարունակում ես պահպանել այն նույն վիճակում որոգույցուններ միջև ուրեմն հեղափոխություն չէ, բայց քաղաքացին այդ մանդատը չեն տվել։ Քաղաքացի չեն տվել, որ բռնության պետք է հարցեր լուծվեն։ Այն իրավապահ մարմինների կողմից իրենց նկարտում։ Եվ այս առումով մի հատ կարևոր հարց այս գործնեայից անել անդրադառնանք։ Տեսնեք, խնդիրը Հայաստանում հիմա անվտանգության խնդիրն է։ Ուրեմն քիչ է սահմանային անվտանգությունն է խախəlված, եւ մեր տունենք լուրջ մարդահարավերներ վտանգվածի նաե քաղաքացիների ամտանգությունը Հայաստանի Հանրապետության ներսում ապա այս դեպքում հարց ընդհանրապես ով է ապահովելու պետության եւ նրա քաղաքացիների ամտանգությունը եթե վտանգված է հենց քաղաքացիների ամտանգությունը ամտանգությունը այսպես կոչված ոչ սահմանային հա գոտիներում սա գոնե մտածում են թե ասենք թե դրա հետևանքները ինչի կարող են հանգեցնել ընդհանրապես հյայական անվտանգության խնդիրը եթե չերաշխավորված երաշխավորված չի կարող լինել նայվ պետության անվտանգության ապահովման խնդիրները, որին պետք է քաղաքացիներ մասնակից լինեն։ Բայց ոք հիմա այդ բռնարարքներով վերածնում եք վստահությունը քաղաքացիների, մնաց մասնակցությունը անվտանգային խնդիրների լուսման մեջ։ Որտեղ ապտերազմի գործողությունների մասնակիցները որոնք հենց այդ մարտցյուղի բնակիչների մեջ կան նրանք բռնության ենթարկում են իրավապահ մարմինների կողմից վկայություն տալ ցուսմու կորցելու արդյունքով թե ով ինչ է կատարել այսինքն բռնություններով դուք ինչ եք անում ուզում եք ուրեմն ապաստանը ձեր վերելք սա ողակի ես համաձայն եմ ժաննայի հետ անհետևանք չի մնալու սրան հետևանքները շատ ավելի տխուր են լինելու եւ հիմա 10 անգամ չէ 100 անգամ էլ որևէ բացատրություն հիմնավորում ներկայացում հոստիկանության բարեփոխումների մասին զրո արժեք են ունենում որտեղ գործողությունները բոլորը վկ, բոլորին վկ, վկայում են այլ բանի մասին որ այդ այսպես կոչված ալմատական փոփոխությունների օրակարգը ընդհանրապես հոդս է ցնդում նման բռնարարքներով քաղաքացիների նկատմամբ الصايս ըստ էապես մանդատ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի տվել որևէ մեկին որևէ մեկին չի տվել